Եռաբլուրում թաղվածները ոչ մեկի սեփականությունը չեն, բոլորինն են։ ԿՊԱԿ-ն Քոչարյանի թիվ 1 ամբիոնից արված ելույթը թերևս ուղիղ հասցեատեր ունի։ Ըստ երևույթին Փաշինյանի մուտքը Եռաբլուր արգելող զոհվածների ծնողներն են։ Միայն թե Անդրանիկ Քոչարյանը չգիտի, որ Պանթեոնում ննջող տղերքը ամբոխինը չեն, հայրենիքինն են, ասում է 44-օրյա պատերազմում զոհվածին ծառայող Հակոբ Ռոստոմյանի հայրը Արա Ռոստոմյանն ու Քոչարյանին հարցնում, որ հասարակությանը նկատի ունեն։ Սարյանի կաֆեներում զվարճացող, երբ որ ворթիս մեկնում էր ռազմաճակատ, Սենկոմիսարիատից 50 մետր այն կողմ խրախճանք էր։ Այսինքն ի՞նչ հասարակություն։ Եթե իրենք չեն կարողանում հասարակությանը պատրաստեն պատերազմ, իրենք չեն կարողանում այդ հասարակությունը առողջացնել, ո՞նց են համարձակվում ասեն, որ այդ տղաները հասարակությանն են։ Ոչ, մեր տղաները հայրենիքինն են։ Եթե հասարակությունը իրենք նկատի ունեն իրենց ԿՊԱԿ-ն խումբը, մենք այդպեսի հասարակություն չենք ընդունում։ 18 տարեկան տղան արդեն ծնողինը չի, այլ հասարակությանն է։ Սա էլ ԿՊԱԿ-ներից Հովիկ Աղազարյանի մտքի թռիչքն է։ Ասաց, երբ ծնողները որոշեցին արգելել դիվերսանտների մուտքը Եռաբլուր զինվորական Պանթեոն։ Ձեր զավակներով ապացուցեք, որ հասարակությանն են, ասում է Արա Ռոստոմյանը, պատգամավորներին ցույց տալով առաջնագծի ճանապարհը։ Նկատում է, Եռաբլուրը համայն հայության սրբավայրն է, մուտքն արգելված է բացառապես Փաշինյանի և նրա թիմակիցների համար։ Միայն խոսքը վերաբերվում է 100 այն իշխանավորներին, ովքեր որ մեղավոր են մեր որդիների սպանության մեջ, և նաև այս վերջի պատերազմի ժամանակ այն կադրերը տեսել եք, այդ ադրբեջանցիների կողմից զինվորների գնդակահարության հետ կապված, այդ բոլորի մեղավորը օրվա իշխանություններն են։ Իշխող ուժից կամ ուժայիններից որևէ մեկը զոհվածին ծառայողների ծնողներից ներողություն չխնդրեց սեպտեմբերի 21-ի միջադեպի համար, երբ ոստիկանությունը ուժով, մարմնական վնասվածքներ հասցնելով, հեռացրեց ծնողներին Եռաբլուրից, որ Փաշինյանը մտնի Պանթեոն։ Զոհվածի հայրը տարակուսած է, ոչ միայն չդատապարտվեց այս վայրագությունը, այլև խրախուսվեց։ Լիա Սարգսյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր։